Վիճակը հայ-ադրբեջանական սահմանում և շփման գծում նորից սրվել է։ Հայկական կողմի զոհերի մասին պաշտոնական տեղեկատվություն սակայն չկա։ Լեռնային Ղարաբաղի պաշտպանության բանակը հայտնում է, որ հունվարի 5-ի և 6-ի գիշերը հայ դիրքապահների ուղղությամբ արձակվել է 5000-ից ավելի կրակոց։ Հակառակորդի ակտիվությունը ճնշելու համար ձեռնարկվել են պատասխան գործողություններ, ինչի արդյունքում սպանվել է ադրբեջանական զինուժի առնվազն 3 զինծառայող։ Պաշտոնական հաղորդագրության մեջ նշվում է նրանցից մեկի ենթասպա Էլդար Մամեդովի անունը։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը սակայն հերքում է այս տեղեկատվությունը, պնդելով, թե նման անունով զինվորական չկա և ոչ մի զինծառայող չի զոհվել։ Վերջին օրերին ադրբեջանական լրատվամիջոցներով շարունակ լուրեր են տարածվում այն մասին, որ հայկական կողմը կրակում է խաղաղ բնակչության վրա։ Հայաստանի պաշտպանության նախարարության մամուլի քարտուղար Արծրուն Հովհաննիսյանը մեծ հետ զրույցում նշեց, որ հարևան պետության կառավարությունը միշտ նույն բանն է ասում, քանի որ չի կարող ճշմարտությունն ասել։ Նա նաև սահմանի վերջին լարվածությունը կապեց Սուրբ Ծննդյան տոների հետ։ Դե լարված է ընդհանուր, պահպանվում է լարվածությունը։ Մասնագետները դա փորձում են պայմանավորել նաև Քրիստոսի ծնունդի հետ, քրիստոնեական տոների հետ։ Տավուշի սահմանամերձ Մոսես գյուղի գյուղապետ Արարատ Ավալյանը Ազատության հետ զրույցում ասաց, որ գյուղի ուղղությամբ գիշերը կրակոցներ եղել են և անկախ տոնական և ոչ տոնական օրերից վտանգ միշտ էլ կա։ Երեկվա դրությամբ դա մի քիչ շատ եղել քանակությունով, հետո գյուղի տարածքի վրա եղել երեկվա դրությամբ։ Մեկ կապում են նախագահների հանդիպումներից առաջ կամ սրա կամ նրա լավ, հիմա այսօր էլ ոչ մի բան չկար, 3 առաջ օրը չկար այդտեղ։ Դեկտեմբերի վերջերին չկար, ինչից էր կրակոցները։ Պատճառն ի՞նչն է։ Գյուղապետը համոզված է, որ առաջինը միշտ ադրբեջանական կողմն է կրակահերթ սկսում և հայ դիպուկահարները պատասխանում են միայն այն բանից հետո, երբ հակառակորդի կողմից եկող կրակոցները չեն դադարում։ Բազմիցս եմ ասել, պետք է որ գան, թող տաքստոց ընտրեն, նստեն, տեսնեն առաջինը ով է կրակում։ Մերոնք են կրակում, թե նրանք։ Հաստատ կհամոզվեն, որ մերոնք երբեք առաջինը նախաձեռնություն չունեն կրակելու։ Սահմանամերձ մեկ այլ գյուղի Այգեպարի գյուղապետ Անդրանիկ Այդինյանն ասում է, որ նախորդ տարի այս օրերին գյուղում նույն վիճակն էր։ Հենց այս օրերին Գնդացիրի հարվածից ու կրակոցներից վիրավորվել էին մի գյուղացի և 16-ամյա մի աղջիկ։ Ոչ մեկը չի ուզում ծռի, ոչ մեկը չի ուզում արյուն, ոչ մեկը ինչ-որ նախադեպ չի ստեղծում։ Մեր տղաները լրիվ խաղապահ տղաներ են, իսկ եթե սադրանքներ են իրանք գործում, թե դիվերսիա են գործում, ինչ են, իրանք պետությունը ուզում են իբր թե կայունացնում են, սարսափ հասցնեն ժողովրդին, որտեղ հայերը վնաս են տալիս, ընդհակառակ են, իրանք չեն հասկանում, որ իրանք իրենց վնաս են տալիս։ Հիշեցնենք, որ հունվարի 2-ի լույս 3-ի գիշերը Ղարաբաղի պաշտպանության բանակի հարավային և արևելյան ուղղություններով ծավալված գործողության արդյունքում զոհվել էին պաշտպանության բանակի զինծառայողներ Կարեն Սամվելի Գրիգորյանը և Վարդան Մարտիկի Մկրտչյանը։ Վիրավորվել էր զինծառայող Վոլոդիա Հարությունյանը, ում վիճակն այժմ կայուն է։